Բաքվում է Ռուսաստանի արտգործնախարարը, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը երեկ ընդունել է Սերգեյ Լավրովի գլխավորած պատվիրակությանը։ Բանակցությունների առանցքային հարցը Լեռնային Ղարաբաղն է եղել։ Հատուկ ուշադրության է արժանացել Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի առաջնորդների նոյեմբերի 9-ի եւ հունվարի 11-ի երկկողմ հայտարարությունների բազմակողմանի իրագործումը, Ղարաբաղյան կարգավորումը հումանիտար տեսանկյունից, նաեւ հետպատերազմյան վերականգնման ու խաղաղ կյանքի ապահովմանը վերաբերող հարցերը։ Լավրովն ընդգծել է, որ Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում սահմանը ների հետ կապված հարցերը լուծելի են չնայած բարդությունների։ Ալիևը Լավրովի հետ հանդիպմանը հերթական անգամ հայտարարել է, թե գերիների հարցը համարում է փակված եւ Ադրբեջանը վերադարձրել է բոլոր գերիներին։ Սերգեյ Լավրովը հաղորդակցության ուղիների ապաշրջափակման կարևորության մասին խոսելուց հետո անդրադարձել է Լեռնային Ղարաբաղում մշակութային ժառանգության պաշտպանության հարցին։ Ըստ նրա, ՅՈՒՆԵՍԿՕ-ն նույնպես շահագրգռված է ակտիվ ներգրավվածություն ունենալու այդ հարցում։ Այսօր Ռուսաստանի գլխավոր դիվանագետը կհանդիպի Ադրբեջանի արտգործնախարար Ջեհյուն Ռամովի հետ։ Պաղեստինցի արմատականները գիշերը Գազայի հատվածից ավելի քան 200 հրթիռ են արձակել Իսրայելի ուղությամբ։ Իսրայելցի զինվորականներն ի պատասխան 140 ռազմական թիրախ են խոցել մերձովյան պաղեստինյան միջտարածքում։ Իսրայելի պաշտպանության բանակի պաշտոնական ներկայացուցիչը նշել է, որ կարողացել են ոչնչացնել Համասի եւ իսլամական ջիհադ խմբավորումների շուրջ 10-նյակ օպերատիվայինների։ Բախումներն արևելյան Երուսաղեմում շարունակվում են արդեն մի քանի օր։ Կարմիր մահիկի տվյալներով Կիրակի գիշերը պաղեստինցիների եւ իսրայելական ոստիկանության բախումների արդյունքում վիրավորվել է 80 մարդ, իսկ վերջին օրերին մոտ 300-ը։ Ավելի վաղ Համասի ռազմական թևը Ալ-Քասամ խմբավորումը երկու ժամ է տվել Իսրայելին Ալ-Ակսա մզկիթի տարածքից զորքերը դուրս բերելու համար։ Սիրիայի ու մայիսի 26-ին կայանալիք նախագահական ընտրություններին կմասնակցի 3 թեկնածու, որոնց շարքում է նաև գործող նախագահ Բաշար Ալ-Ասադը։ Սահմանադրական դատարանը հայտնել է, որ նախընտրական քարոզարշավը մեկնարկելու է մայիսի 16-ից 24-ը, մայիսի 25-ը կլինի լռության օր։ Սիրիայի ու նախագահի վերջին ընտրությունները տեղի էին ունեցել 2014 թվականին։ Բաշար Ալ-Ասադն ընտրվել էր 88.7% ձայնով։ Ասադի հետ ընտրություններին մասնակցում են նախկին պետնախարար և պատգամավոր Աբդալա Սալյում Աբդալան և Սիրիայի դեմոկրատական ճակատը ներկայացնող Մահմուդ Ահմեդ Մուրային։ Սիրիայում նույն անձը նախագահ կարող է ընտրվել 2 անգամ 7 տարի ժամկետով։ Մերի Ներսիսյան, Լուրեր։